Դրսում դիմակրելու պահանջի խստացումը հեշտացրել է նաև խանութպանների գործը։ Հիմա յուրաքանչյուր հաճախորդի խանութում դիմակ կրել հաճախ չեն պարտադրում։ Այն ժամանակ մենակ ներսում էր մի քիչ դժվար էր մեր համար, շատ էին հակաճառում, չէին ուզում դնեին, բայց հիմա ոնց որ այս թվերները երևի որ շատացել է, արդեն մի քիչ լուրջ ենք վերաբերում։ Կան սպառողներ, որոնք պատվաստված են ու խանութ մտնելիս պնդում են, որ կարող են դիմակ չկրել։ Այդպես չէ, ասում է ՍԱՏՄ ներկայացուցիչը։ Նույնիսկ պատվաստված լինելու դեպքում դիմակ կրելը պարտադիր է։ Ստուգումներն առավել ակտիվ են հատկապես երեկոյան ժամերին, աշխատանքային ժամի ավարտից հետո սպառողների հոսքը խանութներ ավելանում է։ Խստացված պայմաններով ավելի քան 1100 ստուգում է իրականացվել, կազմվել 188 արձանագրություն։ Մի մասը ստուգանվել են, մի մասը նախազգուշացում է եղել։ Նշեմ, տուգանքները առաջի անգամը լինում է նախազգուշացում կամ 100-ից 300 000 դրամի չափով տուգանք, կամ կրկնվելու դեպքում 1 տարվա ընթացքում 150-ից 500 000 դրամ։ Ստուգումներն արդյունավետ են, հավաստիացնում է ՍԱՏՄ ներկայացուցիչը, խախտումներն աստիճանաբար նվազում են։ Վերջին 1 շաբաթում 103 ստուգայցից ընդամենը 13 արձանագրություն է կազմվել։ Ստուգում են գրեթե ամեն ինչ՝ հատակի ախտահանությունից մինչև աշխատողների պատվաստման կամ թեստավորման փաստաթղթեր։ Այստեղ ունենք դե հիմա արդեն 2 ցուցակը, մեկը պատվաստվածներինն է, շատը պատվաստված են, թե հա արդեն, հա արդեն պատվաստվում են, թե սննդի կետերում, թե խանութներում ստուգումները դեռ կշարունակվեն։ Վահե Կոստանդյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։